Մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոնի ուսանողական ձայն ծրագիրը մեկ տարվա ընթացքում ունեցել է խմբային քննարկումներ Հայաստանի տարբեր բուհերի ուսանողների հետ։ Քննարկումներից դուրս բերված հիմնական հարցերի վրա կազմվել է քանակական հետազոտության հարցաթերթ, որի հիման վրա էլ կատարվել է հետազոտություն կրեդիտային համակարգի Բոլոնյան գործընթացի և ուսանողակենտրոն ուսուցման վերաբերյալ։ Հետազոտության արդյունքները բացահայտել են ուսանողությանը վերաբերող մի շարք խնդիրներ, ինչպիսիք են պրակտիկայի պակասը, ցածր տեղեկացվածության մակարդակը, կրեդիտային համակարգից և այլն։ Հետազոտության արդյունքները նախ ներկայացվել են Երևանի պետական համալսարանում, ապա նաև Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտում, որտեղ հավաքվել էին նշված ինստիտուտի և Վանաձորի այլ ուսումնական հաստատությունների ուսանողներ։ Իմ կարծիքով շատ հրաշալի է նման կազմակերպությունները, որ կան, որովհետև հիմա ես չգիտեմ 4 ուսանող, որ կարող են այսքան տեղին ու այսքան համակարգված խնդիրներ բարձրացնել։ Ուսանողության ձայն ծրագրում ներգրավված 4 ակտիվիստների կողմից մեկ տարվա ընթացքում կատարված հետազոտության արդյունքում պարզվել է, թե ուսանողները որքանով են տեղեկացված կրեդիտային և ուսանողակենտրոն ուսուցման համակարգերից, որքանով է գնահատման համակարգը օբյեկտիվորեն արտահայտում ուսանողի գիտելիքներն ու կարողությունները, ուսանողների սովորելու մոտիվացիան, մասնակցությունը բուհի կրթության որակի ապահովմանը և մի շարք այլ խնդիրների, որոնք անմիջականորեն ազդում են ուսանողակենտրոն ուսուցման կայացմանը Հայաստանում։ Վերհանելով նշված խնդիրները, ուսանողության ձայն ծրագրի ակտիվիստները նպատակ ունեն ուսանողներին դարձնել պահանջատեր իրենց կրթության նկատմամբ։ Նպատակն իրագործելու համար նմանատիպ հանդիպումները ուսանողների հետ արդյունավետ են և բարձրացնում են տեղեկացվածության մակարդակը, նշում են ակտիվիստները։ Հենց այս այցնել ինքը էլի նպատակ ունի, որ եթե ուսանողները հետաքրքրվում են, ավելի շատ միանան։ Դե նպատակ ունենք, որ կմիանան ու ավելի կնդլայնվի ու ավելի լավ կկարենանք բարձրաձայնել բոլոր ուսանողներին հուզող հարցերը։ Վանաձորի մանկավարժական ինստիտուտում հավաքված ուսանողները նախ լսեցին հյուրերին, ապա ծավալվեց բուրըն քննարկում, խոսվեց տեղի խնդիրների մասին, ներկայացված խնդիրներն էլ համարվեց արդիական։ Սարգիս Գոգորյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։